հարցը։ Քոչարյանի ասուլիսին անդրադառնալով, որովհետև հիմնական թեզերը կարծեք ձեր անվան շուրջ էին պտտվում, 2018-ին զանգել եք, 21-ին ասում է, որ դուք չեք խնդրել, իրենք չեն խնդրել, որ դուք մասնակցեք ընտրությունների, վերջո այդ ասուլիսը ում համար էր, ինչի մասին էր։ Ես ինչու պիտի ենթադրություններ անեմ, թե մեկ այլ քաղաքական գործչի ասուլիսը ում համար էր, երևի հանրության համար էր։ Ձեր զանգել է 18 թվականին։ Ես Ձեր զանգել է։ Ես Կոնտրոլի մասին խոսք եղել է։ Ես խնդրում եմ, իրար դուք մի խանգարեք, փառք Աստծո, դատական նիստը վաղ ավարտվեց, եւ ես ձեր տրամադրության տակ եմ, ինչի եք իրարից։ Հրաշալի է, հիմա զանգել է պարոն Իրենք ձեզ Քոչարյանը, խնդրել են մասնակցել 2021-ին եւ զանգահարել է ձեզ արդյոք թե ոչ։ Մի րոպե։ Ես ընդհանրապես հակված չեմ անձնական խոսակցություններ, անձնական զրույցները հրապարակացնել, հրապարակայնացնել։ Զանգ եղել է, բայց դրանից առաջ էլ է զանգ եղել, դրանից առաջ էլ է թեմա եղել։ Ինչքան առաջ, որտեւ ասում է տևական ժամանակ չեք շփվում։ Ինքը նկատի ուներ, կարծում եմ նկատի ուներ այսօրվա պարագան, բայց 18 թվականին այդպես չէր։ Համենայն դեպս այդ մանրամասները ինչ հետաքրքիր է։ Պարոն Սարգսյան, Ես մի բան կարող եմ հստակ ասել, որ ցանկացած մանրամասն, ցանկացած ձեզ հետաքրքրող փոքրիկ հարց ես կարող եմ բարձրաձայնել միայն այն ժամանակ, երբ ես նպատակահարմար համարեմ։ Հիմա մի 21 թվականի Դա վերաբերյալ։ թողեք մինչև վերջ բան անեմ, ու այդ ջան ուր է շտապում։ Իրար հետ ենք շտապում, մրցավազքի մեջ ենք։ Պետք չի։ Իմ լեքսիկոնում։ Ու կարծում եմ երևի մի 10-15 տարի է հետևում եք։ Երբեք լսել եք այդպիսի բառ կոնտրոլի տակ։ Ես չունեմ այդպիսի տակ։ Այդպիսի Դուք իրեն եք ասել։ բառապաշար։ Լավ, արդեն Պարոն Սարգսյան, երկխոսության չվերածենք։ մասին, պարոն նախագահ։ Ձեր թույլտվությամբ, պարոն նախագահ։ Մի րոպե, համաձայն։ Առաջին ատյանի դատարանում եւ ձեր դեմ առաջին քրեական գործը հարուցվել, դուք այդ գործով արդարացվեցիք դատարանում, բայց փաստացի ճակատագրական եղավ ձեր արդարացումը դատավոր Վահե Միսակյանի նկատմամբ։ Այս դատարանից ինչ կանխատեսումներ ունեք, պարոն նախագահ։ Կանխատեսումներ անել էլ իմ գործը չի, բայց ես հույս ունեմ, որ այս դատարանն էլ մանրամասն կքննի եւ կհամոզվի մեղադրանքի աբսուրդային լինելու մեջ։ Պարոն նախագահ, իսկ դուք փորձեք մանրամասներ չասել, ամեն դեպքում հրապարակում արդեն կա այն մասին, որ 18-ի ապրիլին Ռոբերտ Քոչարյանը ձեզ զանգահարել է եւ դուք վստահեցրել եք նրան, որ ամեն ինչ նորմալ է։ Հիմա դուք վերահսկողություն կասեք, կոնտրոլ կասեք, ամեն դեպքում ասել է, ասաց, որ հանգիստ վստահեցրել եք, որ ամեն ինչ նորմալ է։ Եւ հարցը այսպես բարձրաձայնել նա, որ արդյոք պետական կառույցները ձեզ չեն ասել, ձեզ չեն զգուշացնել, տվյալներ չեն տվել, որ իսկապես երկրում այլ իրավիճակ է։ Կամ Չեն ճիշտ տվյալներ զգուշացնել։ չեն Գիտեք, տվել։ կարող է հրապարակը ձեզ համար աստվածաշունչ է, ինձ համար աստվածաշունչ չի։ Հրապարակը գրել է եւ դուք էլ դրան հավատացել եք։ Ռոբերտ Քոչարյանն է ասել։ նախագահ։ Ասեց, ձայնագրությունը կլսեք։ Լավ, լավ։ Ռոբերտ Քոչարյան։ Լավ, լավ։ Ես ձեզ խնդրում եմ, 18 թվականի մասով ինձ հարցեր մի ուղղեք։ Գնացեք, գնացեք եւ դիտեք, եթե չեք դիտել իմ հարցազրույցները 18 թվականի մասին, ժամերով խոսել եմ։ Դրանից ավել բան ես մի անգամ եմ ասելու, բայց ասելու եմ ուղիղ եթերում, որպեսզի մարդիկ նաև հնարավորություն ունենան հարցեր տալու եւ Երբ եք ուղղորդված, չուղղորդված, երբ որ նպատակահարմար։ Պարոն նախագահ,